Պարոն Գալեյան, մենք հնարավորություն չենք ունեցել ձեզ հետ զրուցելու, որպեսզի հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Տիկինգանն մեղադրվում է Աշոտ Փաշինյանին առևանգելու փորձի մեջ, բայց տեսագրություններից երևում է, որ Փաշինյանը ինքնակամ նստում է մեքենան։ Դուք դեպքի վայրում եք եղել, կարող եք պատմել ինչ է տեղի ունեցել։ Անկեղծ ասած, դեպքի վայրում ասելը հենց անմիջական մոտիկ չեմ եղել, բայց կասեմ, որ տեսել եմ պահը, որ Աշոտը ինքն է անձամբ Աշոտ Փաշինյանը մոտիկացել և Գահանեի մեքենայի դուռը բացել, նստել, Գահանեն էլ այն կողմից է մոտիկացել, նստել ու Գահանեն խոդա տվել, մեքենան քշել է։ Մենք էլ բոլոր դատական նիստերից հետո վարչական շրջանում, որ սեպտեմբերի 21-ի հետ կապված, որ մեր ծնողների ստուգանքի են ենթարկում, փորձում են, նիստից հետո երաբրուր են բոլոր ծնողներս գնում մեր երեխեքի տուն, շարժվել են երաբլուր, ճանապարհին հասնելով երևի չհասած Երևան Սիթիի խաշմերուկ, այնց ղրերի կոմից էինք մտնում։ Հա, ինչու են մեղադրում Տիկինգանեին առևանգման փորձի մեջ։ Ես անկեղծ ասած, առևանգումը տենց չի լինում, առևանգումը տենց չի լինում, առևանգումը նախ առևանգված մարդուն չեն դնում մեքենայի առաջը, հա, ու Տիկինգանեին ոնց ենք պատկերացնում, համ մեքենան առևանգեր, համ էլ 20 ոչ բարով 26-25 տարեկան տղուն առևանգեր։ Ես պրոստո չեմ պատկերացնում, այն էլ իրանց հերոսացած Աշոտիկը, որը, որ չգիտեմ, Արցախ էր ազատագրում, բայց պարզվեց, որ հոր ձեռքերով հանձնեցին Արցախը, ինչի մասին է խոսքը, բայց ես չեմ ուզի խոսել այդ դեպքից, խոսքս կուզեմ հայոց մայրերին, այս պահին մայրեր, հայ կանայք, որ հայ աղջիկներ, եթե կլինի ձեր կյանքում, դառնաք դուք էլ մայրեր, այդ մայրական բերկրանքը կզգաք, եթե ցանկանում եք, որ դա զգաք, միացեք ստեղ, սա այն մոր ճակատագիրնա լուծում, այն որդու մոր, որ այն մոր, որ իրա կյանքի ամենաթանկն է տվել, նվիրել հայրենիքին։ Ես կխնդրեի բոլոր հայ մայրերին, իհարկե հայրերին էլ, այդ մայրերը առանց հոր չեն դառնում մայր, կխնդրեի հայրերին էլ, որ գտնվեին ստեղ, լինեին մեզ ծնողներիս կողքին։ Ի վերջո, վերջո պետք է այս ազգը զարթնի, թե չէ, այս ազգը զարթնի, թե չէ, ստեղ ոչ կան, չգիտեմ, ստեղ ամեն ինչ է բարոյական արժեքների վրա է հիմնված, քանի որ ես կարծում եմ յուրաքանչյուր հայ մայր, եթե նայում է այս ուղիղ եթերը, չնայած մեր ազգը ամբողջ ազգը հենց հիմա Facebook-ի մեջ է, տանը դիվանին նստած կամ չգիտեմ որտեղ նստած, Facebook-ի մեջ են, ու կխնդրեի մեր մայրերի, ես Facebook չունեմ, մեր հայրերի և մայրերի, առաջնային մայրերի, Facebook-յան ընկերներին, մոտ օրերս ես ահա բազմաթիվ անգամ ճշտել եմ, ամեն մեկը 3-ից 4000, 5000 ընկերներ ունեմ Facebook-յան, Facebook-յան ընկերներ, այդ վերտուալ կյանքի ընկերներին, որ իրանց իրական կյանքը նվիրել են վերտուալ կյանքին, միանան ստեղ, իրական կյանքում հայտնվեն ստեղ, ես կխնդրեի բոլոր հայ մայրերին, հայ ազգին, հայ ժողովրդին, դա կլինի գեներալ, դա կլինի գնդապետ, դա կլինի, չգիտեմ, շարքային քաղաքացի, դա կլինի բժիշկ, դա կլինի մանկավարժ, դա կլինի մայր, տատիկ, պապիկ, քույր, եղբայր, կխնդրեի բոլորը ողջ հանրությանը, հայ ազգին գտնվեին ստեղ, անկեղծ կխնդրեի, ես խնդրում եմ իրականից հայ ազգին, որ գտնվեն ստեղ, այսքան, այս կոչս դիմում եմ համայն հայությանը։